Պատժական դատարան նորից չընթերցեմ, ընդհանուր առմամբ հիմքերը ինչ-որ նշել էին դա է, իհարկե այն ծավալը չէին կարող սենց գրավոր ներկայացնել, որ այն վիճակում կներկայացնեին, բայց ընդհանուր կանոններով նշել են և մի ավելացում էլ եմ ուզում անել։ Սովորական քննությունը, որը որ թմրանյութի անհետացման հետ կապված որոշած վարորդը պետք է լինի, դա պետք է ներառի այդ ժամանակ հատվածում Արմավիրի մարզային քննչական վարչության բոլոր աշխատակիցների հարցաքննություն։ Սա ողջամտության մեջ է, երկու պատճառով։ Մեկը պետք է լինի, թե ընդհանրապես որևէ առնչություն ունեն դրա անհետացման հետ, թե չէ, և երկրորդը ինչ տեղեկություններ ունեն դրա մասին։ Այսինքն տեղեկությունի օբյեկտիվությունը ողջամտորեն դա է ենթադրում, որ այստեղ չեն կարող բացառել, որ նաև այդ վարորդը ձեզ հարցաքննություն կարող լինի, այդ հանգամանքների հետ կապված։ Այսինքն, այն ինչ որ նշեցի, դրան ավելացրեցին նաև այդ փաստարկը, և մենք գտնում ենք, որ նաև որևէ փուլում այս հարցի քննարկման ժամանակահատվածում մենք չենք կարող վստահ լինել, որ օրինակ հիմա չի առաջանում այնպիսի հարց, որտեղ կաշկանդություն չի լինի։ Ամենապարզ օրինակը ինձ մոտ կբերեմ, եթե օրինակ այս թմրանյութի հետ կապված դուք որևէ որոշում կայացնեք, որը կարող է բացասական անդրադառնալ այն վարորդի հետ, այսինքն որակյալ դարձնի դերի արարքը, այստեղ կարող է նորից կաշկանդվածության հարց առաջանալ։ Կարող է և չառաջանալ։ Ես ուզում եմ այդ մասը հստակ լինի, էլի, բայց եթե կասկածը օդում կախված է, որ կասկածը օբյեկտիվ է, ոչ թե ուղղակի մենք մեր հարցը քննարկում։ Հետևաբար այդ օբյեկտիվ կասկածը պետք է վերացվի, վերացման միակ եղանակը դա բացարկ հայտնելն է, միջնորդության ներկայացման Ներկայացվեց բացարկ հայտնելու մասին պաշտպաններ Արսեն Բաբայանը, Սերգեյ Հարությունյանը և Միրան Սարգսյանի կողմից միջնորդություն։ Միջնորդության վերաբերյալ կողմերը կարող են դիրքորոշում ներկայացնել, եթե այդպիսի հայտնելու ցանկություն կա։ Հարգելի հանրային լրատու, Պատժական դատարան պաշտպանական կողմի ներկայացրած միջնորդությունը լսելով և դրանում նշված հիմնավորումները, գտնում եմ, որ բավարար չեն դիտարկելը գնահատման տեսանկյունից, որ առաջադիտորդի մոտ ներկայացված հիմնավորումներով կարող են կասկած հարուցվել դատարանի առաջադրության կամ կողմնակալության մեջ։ Գտնում եմ, որ անհիմն է միջնորդությունը։ Լսելով կողմերի դիրքորոշումները և քննարկելով ներկայացված միջնորդությունը, դատարանը որոշում է ներկայացված միջնորդությունը բավարարել և քրեական վարույթով հայտնել բացարկ։ Քրեական վարույթը կհանձնվի դատարանի աշխատակազմ վերամակագրման համար։ Դատական նիստը հայտարարում եմ փակված։